Արմեն Սարգսյան։ Ինչու՞։ Որովհետև իմ խորին համոզմամբ Արմեն Սարգսյանը կարող էր արժանապատվորեն ներկայացնել մեր երկիրը արտասահմանյան երկրներում։ Ոչ թե որպես արտաքին քաղաքականություն, այլ որպես արտաքին կապեր։ Նա հսկայական ծանոթների շրջանակ ուներ եւ նորից եմ ասում, արժանապատվորեն կարող էր ներկայացնել։ Գոնե իմ պարագայում ես կարծում եմ, որ նա լիարժեք իր պարտականությունները կկատարեր։ Բայց ես չէի թույլատրի, որ Արմեն Սարգսյանը գնար, սպասեր մինչև ես գայի։ Իսկ ի՞նչ է այսօրվա նախագահը ավելի լավ է ներկայացնում արտերկրում մեր երկիրը, քան Արմեն Սարգսյանը։ Հա։ Հա, իհարկե։ Այս մահացած մարդկանց հետ նկարներ ա նկարվում, սրա մասին խոսքը չի, բայց ասում են, որ չի, դե հիմա ասում են դուք չգիտեիք, որ ինքը երկու քաղաքացիություն ուներ, մեկ այլ քաղաքացիություն Ոչ, այդպիսի բան չկար։ Այդպիսի բան չկար, նախ ես տեղյակ չէի, ակնհայտ է չէ, որ ես հարցրել եմ պատասխանատու մարմիններին, բայց նաև կապիտուլյանտը չէ, ասաց, որ ինքը տեսել է թուղթը եւ այդտեղ խնդիր չկա։